Արցախի փոքր և միջին ձեռնարկատիրությունների զարգացման ասոցիացիան միավորում է շուրջ 30 գործարարի։ Արցախի նախագահի հետ թվով երկրորդ հանդիպումն է։ Նախորդ հանդիպմանը բարձրացված հարցերի շրջանակը բավականին լայն էր։ Հարգային մարմին, հարկատու հարաբերությունների սերտացում, մասնավորապես հարգային օրենսդրության մշակման փուլում հարկատուների հետ հանրային քննարկումների կազմակերպում։ Փոքր տնտեսվարողների հարկային բեռի թեթևացում, հարկային հաշվետվությունների պարզեցում։ Միջազգային փառատոներին Արցախի Հանրապետության ձեռնարկատերերին մասնակցության աջակցություն։ Բնակարանաշինարարության քաղաքականության բարեփոխում և ճարտարապետական նոր լուծումների շնորհիվ բնակելի տարածքների արժեքի նվազեցում, Արցախում արտադրված ապրանքների արտահանմանը և սպառման աջակցելու հարց, Արցախի Հանրապետության պետական և մասնավոր հատվածներում թափուր աշխատատեղերի մասին տվյալների հանրամատչելի բազայի ստեղծում։ Հարկային մարմիններ, հարկատու հարաբերությունները ձեռնարկատիրությամբ զբաղողների առաջնային հարցերի դիրույթում են։ Հարկային բեռի թեթևացումն էլ օրակարգում է։ Ֆինանսների նախարար Արթուր Հարությունյանը ներկայացրել է այդ ուղղության վարվածը։ Բավականին արտոնյալ պայմաններով, հաստատագրված վճարներով և արտոնագրային վճարվճարողների համար սահմանել ենք նվազեցվող գործակիցներ Ստեփանակերտ քաղաքի համար մոտ 50% չափով, շրջաններում 70% չափով։ Հանրապետության նախագահը խոսել է ավելորդ փաստաթղթաշրջանառությունից զերծ մնալու, հարկային մարմիններ հարկատու հարաբերությունները պարզեցնելու անհրաժեշտության մասին։ Արվել է հնարավոր այդ հարաբերությունները ճիշտ կառուցելու համար, բայց այդ ամենի հետ մեկտեղ փաստում եմ նաև, որ մենք խոսում ենք մի հարաբերությունների մասին, որտեղ չենք կարող այդ կատարվածը հիմք ունենալ և կանգ առնել։ Մենք ուզում ենք օգտագործել այսօրվա մեր հանդիպումը և հաշվի առնել այսօրվա պահանջները։ Տեղական արտադրանքը դրսում գովազդելու, ասել է, թե նաև իրացնելու լավագույն միջոց է տոնավաճառը։ Նախորդ հանդիպման ժամանակ Արցախի գործարարները բարձրացրել էին միջազգային ցուցահանդես տոնավաճառներին մեր արտադրողների ընդգրկվածության բարձրացման հարցը։ Ասենք, որ բոլոր ցուցահանդեսներին բոլոր տնտեսվարողները կարող են մասնակցել, ճիշտ չլինի։ Մյուս կողմից մենք ունենք ցուցահանդեսներ, որոնք որ երկարամյա մասնակցությունը մեծ հնարավորություններ չի բացում։ Դրանք եվրոպական շուկայի ցուցահանդեսներն են, որտեղ մուտք գործելը դժվար է մեր տնտեսվարողների համար։ Պետական և ոչ պետական սեկտորների թափուր աշխատատեղերի տվյալների թափանցիկության մասին հարցներ օրակարգում։ Աշխատատեղ կա, աշխատող չկա, գործարարները խնդրին պարբերաբար են բախվում։ Փնդրտուկների մեջ ենք և անընդհատ խնդիրի առաջանում։ Ոչ թե ինչ որ նեղ մասնագիտական, ոչ թե սովորական գործա, բայց որը որ կարա ինքը սովորի, մենք սովորեցնում ենք, որ ինքը այդ գործը կատարի։ Գյուղատնտեսության նախարար Ժիրար Միրզոյանը ներկայացրել է խորքային հորերի կառուցման աշխատանքները, անդրադարձել է տնտեսությունների խոշորացմանը և կաթի գնի սուբսիդավորմանը։ Այս ամենը շուշ նպաստելու է գործարար միջավայրի ակտիվացմանը։ Նման ձևաչափով հանդիպումները պարբերաբար կլինեն, ոլորտում ընդգրկվածների կարծիքներով առաջնորդվելու գործելաոճը իր պտուղները կտա։ Մարինա Մկրտչյան, Մերժան Մարտիրոսյան, Մհեր Մկրտչյան, օր։